Ֆորտունայի եթերում մոլորակի հավելվածն է բարեկամներ, այս թողարկման ընթացքում խոսելու ենք Տաշիր բարեկորցական հիմնադրամի կողմից 2019 թվականին կատարված աշխատանքների մասին, դրանք ինչպես միշտ բազմաթիվ են, ես առաջարկում եմ այն տեսանյութերը, որոնք պատմում են ամենախոշոր ներդրումների մասին, բարի դիտում։ Տաշիր քաղաքին նոր շունչ տալու Կարապետյան ընտանիքի ազգանվեր նպատակը դարձավ շոշափելի իրականություն, այստեղ հսկայական ներդրումներից հետո հերթահասավ նաև մշակույթի պալատին, հիմնովին վերակառուցված շենքն արդեն շահագործվում է, գերժամանակակից մշակույթի պալատի բացման արարողությունը լի էր անակնկալներով։ Սահման ես ունեմ, դու չունես պայման, խիղճը թող քեզ ուշի, որնը ճիշտ ու սխալ։ 70-ականներից մինչև վերջերս գործող մշակույթի պալատում նորոգման աշխատանքներ չէին իրականացվել, շենքն այլևս պիտանի չէր շահագործման համար, ինչը անհնարին էր դարձնում նաև քաղաքում մշակութային կյանք ունենալը, Տաշիրում տարիներ շարունակ գրեթե անգործության էին մատնվել մշակույթի գործիչները, լրացնելով արվեստի ձայնը, պայմանները ոչինչ թույլ չէին տալիս։ Եվ ահա Տաշիր հիմնադրամը իդեմս Կարապետյանների ընտանիքի որոշում կայացրեց հիմնովին նորոգելու մշակույթի պալատի խոնարհված շենքը, ավելի ուշ շինարարները եկան եզրակացության, որ ամուր չեն նաև շենքի հիմքերը, ամեն ինչ նորից էր պետք սկսել, որն էլ իր հերթին ավելի մեծ ներդրում էր ենթադրում, Տաշիր հիմնադրամը ավելի քան 400 միլիոն դրամ ծախսեց, կենդանություն տալով Հայաստանի հյուսիսի մշակութային կյանքին։ Մշակույթի պալատի բացման արարողությանը մասնակցելու էր եկել տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյանը, հաշվի առնելով ներդրումների բազմազանությունը, Պապիկյանը քայլեց քաղաքի կենտրոնով ծանոթանալով կատարված մյուս աշխատանքներին եւս, մասնավորապես կարի արտադրամասի արդիականացում, շենքի վերակառուցում, փողոցների հիմնանորոգում, հրապարակի և հարակից այգու կառուցում եւ այլն, նախարարը տպավորված էր վերջում արձանագրեց, մեկ քայլ առաջ են Տաշիր քաղաքում։ Հյուրերը Տաշիրի կարի արտադրամասում ծանոթացան արտադրանքին, այստեղ արտադրված է Հայաստանում մակնշմամբ հագուստ է կարվում, բացի դա շենքի վերանորոգումից և արդիականացումից հետո բացվել է մոտ 200 նոր աշխատատեղ, լուծելով Տաշիրի և հարակից համայնքների մեծ թվով կանանց զբաղվածության հարցը, կարի արտադրամասը Լոռիում սոցիալական մեծ խնդիր է լուծում, համարվում է խոշոր գործատու, նախարար Պապիկյանը տեղում հետաքրքրվեց արտադրանքով։ Հատ ադրված է, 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 հատ ադրված է
արտադրի շատ ձեզ է, որ արտադրում է տաշիր կտաղում, այս ես տաշիրի դա գրվում է, արտադրում է տաշիրի մետ հաղոցը ամեն ինչով տալունի տաշիրի վարմեն, ամեն ինչը արդուխով դրանդ Կարող եմ ասել, որ իրականում շատ կարևոր է ունենալ նման վայրեր, առավել եւս երբ դա վերաբերում է հեռավոր համայնքներին։ Այս մշակութային տունը իր մեջ պարունակում է գրեթե ամեն ինչ, եւ այս շախմատի սեղանները ու նրան շուրջ նստած երեխաները դրա վառ օրինակն են։ Այսինքն սա մի միջավայր է, հնարավորություն է, որտեղ հեռավոր համայնքի երեխաները կարող են իրենց գիտելիքը զարգացնել, իրենց հնարավորությունները վերհանել, իրենց մեջ գտնել այն ունակությունները, որոնց մասին գուցե չգիտեին։ Այսինքն ինքնադրսևորման լայն հնարավորություն է ստեղծում։ Իհարկե շնորհակալություն բարերարներին, որ նմանատիպ կարևոր ձեռնարկ են իրականացնում։ Դա շատ գովելի է, որովհետև մեր երկրի համաչափ զարգացման համար շատ էական է, որ զարգանա նաև մշակութային կյանքը, ինչի պակասը ցավոք սրտի մեր համայնքներում այսօր զգացվում է։ Մենք հիմա մի քայլ առաջ ենք կատարում տաշիր համայնքում։ Բացման արարողությունը սկսվեց Գուգարաց թեմի առաջնորդի օրհնության խոսքով։ Սրբազանը չի դադարում խոսել Կարապետյանների ընտանիքի բացառիկության մասին, ասում է գործնական հայրենասիրությունը հենց Կարապետյաններից պետք է սովորել։ Տարիներ ի վեր այս շինությունը սպասում էր իր հովանավորին, իր բարերարին, որ ներգայանալի տեսքի գար եւ ընդուներ իր գիրգը մեր մանուկներին, երդասարդներին, այս ժողովրդին։ Կարապետյանները անցնող տարիներին մշտապես մեզ հայրենասիրության գործնական օրինակ հանդիսացան։ Հայրենասիրությունը նրանց կյանքում խոսք կամ բաժակաճար չեղավ, այլ կենսակերպ եղավ Կարապետյան ընտանիքի համար։ Գերդաստանը ավակով Արոն Սարգսի նահապետի գլխավորությամբ, Սամվել և Կարեն եղբայրներով և իրենց որդիներով մշտապես կանգնեցին պետականաշինության գործին։ Պետականությունը վեր դասեցին ամեն ինչից, թե իշխանություններից, թե ուսակցականությունից, թե այլիչ քաղաքապարախոսությունից։ Նրանք դեմքները միշտ հարած պետականությանը և ժողովրդին կառուցեցին մանկապարտեզներ, դուք գիտեք, դպրոցներ, հիվանդանոցներ, եկեղեցիներ և ահավասիկ այս այգին կողքի շինություններ և այլն, և այլն։ Եվ ինքնին խոսում վկայությունն է գործնական հայրենասիրության ու պետականաշինության։ Նրանք չբավարարվեցին միայն անշարժ նյութական արժեքներ ստեղծելով, այլ սերունդների կրթության դաստիարակության գործին նվիրված բազմաթիվ ծրագրեր իրականացրեցին։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս տաշիր հիմնադրամը գրցեր Վահե Կարապետյանի գլխավորությամբ հովանավորում է նաև 9-14 տարեկան ճամբարական երեխաների խնդիրները Գուգարաց թեմի ձեռնարկ ճամբարում։ Նկատի ունեցեք, սիրելի բարեբաց ժողովուրդ, նրանք մեզանից ոչինչ չեն ուզում, բացի բարի խոսքեր և աղոտ։ Աղոթենք մշտապես բոլոր նրանց համար, ովքեր կերտում են երկիրը, ովքեր սերունդներ են դաստիարակում, ովքեր շնացնում են մեր քաղաքներն ու գյուղերը։ Աղոթենք նրանց համար, որպեսզի նրանք շարունակեն իրենց ամնացոր ծառայությունը բերել մեր երկրի պետականության զարգացման համար։ Յուրաքանչյուր ծնող պարտավոր է տեր կանգնել իր զավակին, որ այդ հոսանքների մեջ չընկնեն, չհայտնվեն ու չդառնան ազգի համար պատուհանց։ Ուրեմն այս կենտրոնը
ազգային նկարագիր ունեցող ընտանիքների ու նրանց զավակների համար է, որպեսզի զոհ չդառնան այդ մութ ուժերի։ Աստված օրհնի ձեզ և բոլոր նրանց, ովքեր կերտում են պետականություն ու հայրենիք։ Ամեն։ Ելույթներից հետո սրբազան առաջնորդը նաև Մշակույթի պալատի տնօրինակի արարողություն իրականացրեց։ Այսպիսով հարյուրավոր երեխաների առջև իր դռները բացեց գերժամանակակից Մշակույթի պալատը, որտեղ վերջիններս մշակութային նախնական կրթություն կստանան 2 տասնյակ խմբակներում, որոնք կներառեն մշակույթի բոլոր ճյուղերը։ Բացի դա, Մշակույթի պալատում կգործեն գրադարան, տարեցների հանգստի և ժամանցի անկյուն։ Քանի որ քաղաքի առջև ծառացած խնդիրները այնքան շատ են, որ երբեմն դիմում ենք նույնիսկ արտահերթ միջամտությունների գումարի տեսքով և որևէ անգամ մերժում չենք ստացել, ճիշտ ասած, և դրա համար մենք շնորհակալ ենք։ Ասեմ նաև հետևյալը, որ իրականում մշակույթի տան վերանորոգման աշխատանքները բավականին կարևոր էին և որ հասական, քանի որ 70-ական թվականների ծառ այսօր որևէ լուրջ միջամտություն վերանորոգման չի եղել։ Եվ մեր մշակույթի տան աշխատանքը կատվածահար եղած էր, քանի որ և աշխատողները, և երեխաները ցանկությունը բավականին նվազել էր մշակույթի տուն այցելելու, նույնիսկ դասատուների կողմից էր ցանկությունը նվազել, քանի որ օբյեկտիվ պատճառներով, հա, և տանիքի խնդիր ունեինք, և հատակների խնդիր ունեինք, և պատուաների խնդիր ունեինք, և որ ամենակարևորը բացի էսթետիկ տեսքից նաև ջերուցման խնդիր ունեինք ձմեռվա ամիսներին, որ արդեն մարդիկ գրեթե չէին գալիս, և դասատուները, և աշակերտները, երեխաները, դա էլ ամբողջությամբ հիմք հանդիսացավ, որպեսզի հիմնանորոգվի այդ մշակույթի տունը, և Տաշիր բարեգործական հիմնադրամը, իդեմս Կարեն Կարապետյանի, որի ուշադրության կենտրոնում բոլորս գիտենք ի սկզբանե կրթությունը կա բոլոր ոլորտներով, հա, մանկապարտեզ, դպրոց, բարձրագույն ուսումնական հաստատությունը և մինչև արդեն գիտություն ուշադրության կենտրոնումը, և հենց դրանից սկսվեց արդեն նախաձեռնությունը, նախագծման աշխատանքները սկսեցին և շատ արագ հիմնանորոգման աշխատանքները սկսվեցին։ Հիմա ունենք ժամանակակից, գերժամանակակից, փոքր քաղաքներում գրեթե նմանակը չունեցող մշակույթի տուն, որը այս պայծառությամբ սպասարկում է 200 երեխայի, ավելի քան 10 խմբերով, իսկ մենք հլա դեռ տեղ ունենք, որպեսզի երեխաների քանակը ավելանա և խմբերի քանակը ևս։ Հաճելի է, շատ ուրախ ենք, նույնիսկ հպարտանում ենք։ Մշակույթի կենտրոն ճիշտ է ունեցել ենք միշտ, բայց ինքը ահավոր վատ վիճակում ա եղել, հիմա վերանորոգվել ա, ու արվեստի ոլորտում էլ շատ-շատ մասնագետներ ունենք, իրենք նախ կապահովեն աշխատանքով, հետո էլ մնացած երեխաներ ու առհասարակ ժողովուրդը կունենան գոնե մշակույթի ուղղվածությամբ ինչ-որ բան։ Իրենք շատ-շատ բան են արել մեր քաղաքի համար և սա էլ հերթական իրենց արած ամենալավ գործերից մեկն է ու հաստատ գիտենք, որ շարունակական է լինել։ Յուրաքանչյուր բան, որ մեր փոքրի քաղաքում կատարվում է, դա շատ մեծ ձեռքբերում է, շատ մեծ ուրախություն։ Միչև այս չունեինք այսպիսի պայմաններ, որ մեր երեխաները գային, սովորեին, իսկ հիմա շատ ուրախ ենք, որ ունենք այսպիսի պայմաններ մեր հովանավորների կողմից։ Մենք շատ ենք ցանկացել, միշտ ուզել ենք, որ մեր երեխեքի համար առօրյան ուրախ անցնի, եթե չկա մշակույթի տուն, ոնց կարող անցնի։ Մենք լավ բարեր ենք իրան մաղթում, մենք խոսքեր չենք գտնում, որ Կարապետյանին հովա բանենք, իրան շնորհիվ է ամբողջ ես քաղաքը սիրունացեք, գեղեցկացեք, իրանք ամեն հոգս եք հաշվում են։ Տաշիր բարեգործական հիմնադրամը նախաձեռնել էր զարգացնել մշակույթը Տաշիրում, ոչ միայն բարեգործություններ անում տարբեր բնակավարներում, այլ նաև մշակույթային ոլորտում, և կարևորելով մշակույթային ոլորտը Տաշիրում, նա ներդրում այս գեղեցիկ շենքը նվիրեց Տաշիրի համայնքին, բնակչությանը։ Մշակույթի տունը, որը որ բացվում է այսօր ջանքը, վստահ եմ, որ մեծ փոփոխություն է բերելու Տաշիրի և հարակից համայնքների մշակույթային կյանքում, և այս կենտրոնը հնարավորություն է ընձեռնում անցկացնել տարբեր միջոցառումներ, ցուցահանդեսներ, թատրոններ, համերգներ, որը էականորեն կփոխի տաշիրցիների տրամադրությունը։ Շնորհակալություն հայտնել Տաշիր բարեգործական հիմնադրամին, որի միջոցներով վերակառուցվել և վերածնվել է այս մշակույթային կենտրոնը,
Մշակույթի պալատի բացման օրը համընկել էր նաև վերջին զանգի արարողության հետ։ Հենց այս կապակցությամբ Տաշիրի նորակառույց հրապարակի բեմում ելույթ ունեցան հայկական շոու բիզնեսի լավագույն ներկայացուցիչները։ Լոռու մարզի Տաշիրի տարածաշրջանի Լեռնահովիտ համայնքը հիմնադրվել է 1822-1823 թվականներին։ Գյուղի բնակիչները գաղթել են Մուշից և Էրզրումից։ Բնակավայրը նախանվանել են Ղարաքիլի սա, հետագայում 1978 թվականից Լեռնահովիտ։ Համայնքը շուտով կնշի հիմնադրման 200-ամյակը։ Թերևս սա է պատճառը, որ Կարապետյանների ընտանիքը ցանկանում է Արևմտյան Հայաստանի շունչն ու ավանդույթները կրող գյուղը դարձնել ավելի հյուրընկալ, գեղեցիկ և բարեկարգ։ Այս համայնքում շնորհիվ Կարապետյանների ընտանիքի ավակի Վաստակաշատ Մանկավարժ Սարգիս Կարապետյանի բարձր մակարդակի վրա է կրթությունը, հենց նրա պատգամն է որդիներին Լեռնահովիտը դարձնել հայի հարատևության խորհրդանիշ, ինչպես տեղաբնակների հայրենի Մուշն ու Էրզրումն է, որոնց նկատմամբ կարոտի կանչը ստիպում է ավելի ու ավելի սիրել Լեռնահովիտը։ Լեռնահովիտում գրեթե ամեն տան բակում շինարարական Երուսաղեմ համայնքի պատմության մեջ ամենածավալուն ներդրումներով հյուսիսային այս բնակավայրը շուտով կդառնա Հայաստանի ամենաբարեկարգ գյուղական համայնքը։ Կարապետյանների ընտանիքը այս նպատակին հասնելու համար ներդրել է առավելագույն ջանքեր ու միջոցներ։ Նախաձեռնողը Կարեն Կարապետյանը աշխատանքները պահում է ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Հիմա մանրամասն միայն այս տարի Կարապետյան ընտանիքի հատկացրած միջոցներով այս համայնքում հիմնովին նորոգվել է մոտ 100 տան և ևս 100 անասնագոմի ու ավտոտնագի տանիք։
Հիմնովին կառուցվել է 30 անասնագոմ, որը բնակիչներին հնարավորություն կտա զբաղվել անասնապահությամբ եւ շահույթ ստանալ։ Փոխվել են հարյուրավոր տների պատուհանները, նշված բոլոր տները երեսպատվել են։ Կենտրոնական փողոցի տների բոլոր դարպասները փոխվել են, տեղադրվել են հարյուրավոր նոր երկաթյա որակյալ դարպասներ։ Նույն փողոցի գազատար խողովակները, հոսանքի լարերը մոնտաժվել են, աչքից հեռու եւ դարձել են առավել անվտանգ։ Բոլոր աշխատանքների ավարտ Տին կհիմնանորոգվեն նաև ներհամայնքային ճանապարհները։ Հիմնովին վերանորոգվել եւ կահավորվել է մշակույթի պալատի շենքը, որը բացի հիմնական ուղղությունից զբաղվածության կենտրոն է դարձել տարեցների եւ երիտասարդների համար։ Ստեղծվել եւ ստեղծվում են ժամանցի սենյակներ համապատասխան գույքով եւ պայմաններով։ Համայնքի կենտրոնում կառուցվում է հանդիսությունների սրահ, կառուցվում է նաև կենտրոնական այգի շատրվաններ, որոնք համայնքը կդարձնեն առավել հյուրընկալ ու գեղեցիկ։ Կարճ ասած, աննախադեպ այս նախաձեռնությամբ Լեռնահովիտը անճանաչելիորեն կփոխվի եւ կլինի միակը համայնքներից, որը որևէ խնդիր չունի։ Այս ամենի հիմքով ողջ տարվա ընթացքում ստեղծված աշխատատեղերը համայնքի բնակիչներին նաև հնարավորություն են տվել մնալ գյուղում ու կարելի է ասել սեփական տունը համայնքը շենացնել եւ դրա համար աշխատավարձ ստանալ։ Իրենք Լեռնահովիտցիները տպավորված են, բայց զարմացած չեն։ Կարապետյանները ողջ Հայաստանն են շենացրել, ասում են, իրենց հայրենի համայնքն էլ մշտապես ուշադրության կենտրոնում է եղել, եւ այս ամենը շարունակությունն է այն լայնածավալ աշխատանքների, որոնք արվել են։ Որովհետեւ մենք լավ տղեկ ունենք, մենք լավ Կարապետյան եղբայրներ ունենք, լավ գործեր ենք յուղի համար, բոլորիս համար, ամեն բանով։ Մենակ էսի չէ, ամեն ինչով ին լավ։ Մակրություն փոխվի, գեղեցկություն փոխվի, ամեն ինչ կուլտուրան, ամեն ինչ զարգանա, քաղաք է դարձ, գյուղ չէ։ Տների սիրունությունը, ճամպեկեսը վերանորոգեն, ճանապարհները, զաբորները, ամեն ինչը վերանորոգում են։ Ալլա լեղնի։ Ինչ է Կարապետյանը։ Շատ ամեն ինչ։ Տները, փողոցները, ամեն ինչ։ Աստված իրանց պահապան ունի, երկար կյանք ունենա, հաջու։ Ամեն ինչ ասենք, դե քրիշները, դուք տեսնում եք քրիշները փոխումա, հնարավոր չի, կամ արդեք տուն չունեն, տունաշին եմ տալիս, լուսամուտները փոխումա, դռները փոխում են, աբլիցով կայ անում, ամեն ինչ անում, գոմերը տեղա փոխումա ուրիշ տեղ, էլ ինչ անի դրանից հետո։ Մենք բոլորս, մեր համագյուղացիները, բոլորս մի ձայնով իրանց օրնում ենք, Աստված իրանց պահապան, իրանց գերդաստանին, իրանց բալիկներով։ Բնակիչները սպասում են մեծ տոնակատարության, որ իլուր աշխարհի հպարտության պատմեն 197 տարի առաջ հիմնված համայնքի առաջընթացի մասին, առաջընթաց, որի հիմքում հայրենասեր զավակների սերն ու նվիրումն է եւ գիտակցումը, որ հայրենիքը սկսվում է սեփական տան բակից ու համայնքից։ Կարապետյանների ընտանիքի մասին այստեղ ամեն քայլափոխի են խոսում ու պատմում, վերջում արձանագրում, որ որքան էլ պատմեն, ամբողջը ներկայացնել չեն կարող, իսկ Լեռնահովիտի նացումը շարունակական է լինելու, աշխատանքները նույնպես։ Սարգիս Գոքորյան, Մհեր Թադևոսյան, մոլորակ։ Տաշիր քաղաքը, որ հիմնադրվել է 1844 թվականին եւ այսօր ունի 7800-ից ավելի բնակիչ, զարգացման այնպիսի տեմպեր չի ունեցել, ինչպես վերջին տարիներին։ Տաշիր բարեգործական հիմնադրամը իդեմս Կարապետյանների ընտանիքի 3 տասնամյակ ամենատարբեր ոլորտներում ներդրումներից հետո որոշում կայացրեց նաեւ քաղաքը դարձնել բարեկարգ եւ հյուրընկալ հանգստի գոտի։ Քաղաքի վերակառուցման մեկնարկը տրվեց մանկապարտեզի շենքով, հետո կառուցվեցին քաղաքային այգին, փողոցները, Շակուտի տունը, սոցիալական ծառայությունների համալիր կենտրոնը եւ այլն։ Քաղաքի տուրիստական շունչն ամբողջացնելու համար անդրաժեշտ էր նաեւ հյուրանոցի կառուցումը, եւ ահա շենքի հիմքերն արդեն դրված են, շինարարությունն ակտիվ ընթացքի մեջ է, կառուցվող հյուրանոցը կգա ամբողջացնելու քաղաքի նորաձև հրապարակի տեսքը։
Այս հյուրանոցի կառուցումը իր հետևից կբերի ուրեմն շղթայական դրական բազմաթիվ էֆեկտներ ոչ միայն Տաշիրի, այլ նաև հարակից համայնքների համար։ Հաշվի առնելով քաղաքում դրական տեղաշարժերը, Տաշիրի քաղաքապետարանում փորձում են ինտենսիվ զբաղվել զբոսաշրջության զարգացմամբ։ Ասում են, այս տեսանկյունից հյուրանոցն ամենակարևոր ներդրումներից էր, քանի որ քաղաք այցելած հյուրերը գիշերում են ուրիշ քաղաքներում։ Որպես տնտեսական պատասխանատու ասեմ, ինչով է կարևոր հյուրանոցի առկայությունը զբոսաշրջության զարգացման համար, երևի ոչ պակաս կարևոր է հյուրանոցի առկայությունը, չհաշված եմ, որ պիտի ունենանք հետաքրքիր վայրեր, տեսարժան վայրեր զբոսաշրջիկին գրավելու համար, բայց պետք է ունենանք նաև կանգառի տարած, որտեղ նա կարողանա իր այդ հետաքրքիր տեսարանները վայելելուց հետո գոնե փոքրինչ հանգստանա, ու այդ չլինելու պատճառով ունենում ենք մեկ օրյա այցեր ժամային տևողությամբ, և այսինքն զբոսաշրջիկը հնարավորություն չէր ունենում այստեղ գումար ծախսելու, ու վերադառնում էր այլ համայնք, այնտեղ իր հանգիստը կազմակերպելու նպատակով։ Հյուրանոցը շատ կարևոր է, ու այստեղ կունենանք զբոսաշրջիկի համար և կանգառի տարածք, և հետաքրքիր մատուցվող տեսարաններ։ Բարեկարգ հյուրանոցը ահա այսպիսի տեսք է ունենալու, շինարարը վստահեցնում է շենքը կունենա ժամանակակից լուծումներ, բացի դա լիովին կհամապատասխանի Տաշիրի կենտրոնի ճարտարապետական տեսքին։ Հյուրանոցը համապատասխանելու այստեղ իսկ շատ բարեկարգ քաղաքին, ունենալու է բարեկարգ տեսք, համապատասխան 21-րդ տարի լրիվ ստանդարտներին։ Տաշիր քաղաքում ակտիվ շինաշխատանքները այսքանով չեն ավարտվում, ընդլայնվում է նաև քաղաքային զբոսայգին։ Մինչ այս Կարապետյանների ընտանիքը կառուցել էր այգու հիմնական մասը, հիմա ընտանիքի նոր ներդրումների շնորհիվ կառուցվում է նաև այգու շարունակությունը, մինչև նորակառուցման կապարտը։ Լուծումները նույնը կլինեն, կընդլայնվեն կանաչ և ծաղկապատ տարածքները, այգում զբոսնելու և ժամանակ անցկացնելու հնարավորություն տալով միաժամանակ մի քանի հազար մարդու։ Ոչ միայն մարդ, մենք միայն կարող ենք նայել այս գեղեցկությանը, այլ առաջ հնարավոր չէր այդ ամենի նով գերվել, և հիմա ավելի շատ, երբ մարդիկ են գալիս, այլևս ամոթ չես զգում, որի չեսնես, և քո քաղաքը ցույց տաս նրանց։ Մենք գալիս ենք, խաղում ենք։ Տաշիրցի հիացած է, ուղակի խոսք չեն գտնում, բարերով չեն կարա այդ մարդկանց բնութագրենք, թե ինչ մարդիկ են իրանք։ Գուցե Աստվածը ստեղծեց իրաց ընտանիքին, որ այսօր սաղ ժողովուրդը իրանցով ուրախանում է, ապրում է, շնչում է, մենք սենց մի 10 տարի, 15 տարի Տաշիրին առաջ տարան, 2 տարում իրանք, այս 2 տարի, երկրորդ տարին է, որ սարքեցին ես, բայց գործեր իրանք շատ են արել, որտեղ որ լսում ես, թե Վանաձոր, թե Ստեփանավան, թե Կիրովական, Երևան, ես երեկ նայում էի Ֆորտունան, հիացա։ Տաշիր քաղաքում ոչ պակաս կարևոր էր կենտրոնական փողոցի և ցանկապատերի բարեկարգումը, որովհետև քաղաք այցելող հյուրերը քաղաքից առաջին տպավորությունը ստանում են հենց գլխավոր ճանապարհով անցնելիս։ Տաշիր հիմնադրամը նախ ֆինանսավորեց ցանկապատերի և մայթերի կառուցումն ու կանաչապատումը, ծառապատումը։ Համագործակցելով էլեկտրական ցանցերի և Գազպրոմի հետ, հնարավոր դարձավ նաև էլեկտրական լարերի և գազատար խողովակների մոնտաժումը։ Դրանք հիմա անցնում են ցանկապատին զուգահեռ, անտեսանելի են և առավել անվտանգ ու էսթետիկ։ Նախ ասեմ, որ կենտրոնական փողոցում համարյա թե բացակայում են ծառերը, տեղ-տեղ կային ծառեր, որոնք արդեն հնացած, չորացած էին, և կենտրոնական փողոցի ամբողջ երկայնքով աշխատանքներն իրականացել արվելա ցանկապատը, երես պատվելա ամբողջությամբ, որտեղ որ եղելա ցանկապատ, որտեղ չեղել ամբողջությամբ ցանկապատն է կառուցվել, նորից երես պատվել, այնուհետև կենտրոնական փողոցի ամբողջ երկայնքով անցկացվելա ժամանակակից լուսավորության համակարգը, սվետադիոդներ, լամպերը, և նաև շատ կարևոր հանգամանք էր, որ ամբողջությամբ հոսանքի լարերը ստորգետնի անցան, և ոչ միայն հոսանքի լարերը, բոլոր կապերի
լարերը ամբողջությամբ ստորգետնյանց են, եւ հիմա կենտրոնական փողոցում ունենք մի վիճակ, որ բացարձակ որևէ լար չի երևում, նաեւ գազի խողովակները այն ժամանակ ուրեմն ամբողջ տների երկայնքով գազի խողովակներն էին երևում, իսկ հիմա արդեն ցանկապատերը կառուցելու ընթացքում խողովակները ամբողջությամբ մնացին հետնամասում եւ ընթացքում որևէ գազի խողովակ չի երևում։ Կենտրոնական փողոցում նաև ուրեմն կանաչապատման աշխատանքներ են տարվել, ժամանակակից ծառեր են տնկվել ամբողջ երկայնքով եւ հիմա արդեն ամբողջությամբ բարեկարգ են։ Իհարկե մենք փորձում ենք ժամանակակից եվրոպական քաղաքների ստանդարտներին համապատասխան քաղաք ունենալ, կենտրոնական փողոցը հիմա արդեն բերվել է այդ վիճակի եւ շատ է կարեւոր, քանի որ կենտրոնական փողոցը իրականում տեսքը չէր ապահովում քաղաքում բավականին լավ տեսք չէր։ Դա էր պատճառը երևակայի, որ սկսվեց այդ աշխատանքները եւ հիմա, եթե արդեն դուք նայեք, բոլոր ստանդարտներին համապատասխան շատ գեղեցիկ կենտրոնական փողոցում ենք։ Իջևան քաղաքում արդեն գործում է Կարապետյան ընտանիքի միջոցներով կառուցված գերժամանակակից մանկապարտեզը, որը իր դռները բացել է 120 երեխայի առջև։ Մանկապարտեզի պաշտոնական բացումից հետո այստեղ նախնական կրթություն կստանա շուրջ 200 փոքրիկ։ Իջևանի քաղաքապետի պաշտոնակատարի խոսքով մանկապարտեզի կառուցումը առանձնակի նշանակություն ուներ։ Քաղաքում մանկապարտեզ չհաճախող երեխաների թիվը զգալիորեն կրճատվել է։ Նախակրթարանի կառուցումը շատ կարևոր խնդիր լուծեց համայնքի համար, երկրորդը աշխատատեղերի առումով, որովհետև մոտ 20-25 աշխատակից է լինելու նախակրթարանում։ Ես մեր խորին շնորհակալությունն եմ հայտնում անձամբ իմ կողմից և համայնքի կողմից Տաշիր բարեգործական հիմնադրամին նման շենք կառուցելու և համայնքին նվիրելու առիթով։ Մայրիկներն արդեն մի քանի օր է երեխաներին դաստիարակելու պատասխանատու գործը կիսել են մանկապարտեզի աշխատակիցների հետ, ասում են երազում էին նման մանկապարտեզի մասին, հիմա վստահ են իրենց փոքրիկները ավելի պատրաստված դպրոց կգնան, բացի դա լիովին հանգիստ կլինեն, տաք ու հարմարավետ մանկապարտեզից երեխաները նույնիսկ տուն վերադառնալ չեն ցանկանում։ Երեխաների համար ամեն ինչն էլ պայմաններն էլ լրիվ լավ ստեղծված են։ Ես մանկապարտեզը ոնց որ մտածում եմ, որ պետք է լինի, այդպես էլ տեսնում եմ, պայմանները շատ լավը, խոհանոցի սանիտարիան գտնվում է բարձր մակարդակի վրա։ Սպասել եմ, որ այս մանկապարտեզը բացվի, որ իմ բալիկը հաճախի այստեղ, պայմանները գալով եւս համոզվեցի, որ ճիշտ եմ որոշում կայացրել ես։ Ստեղծված են բոլոր պայմանները երեխայի մանկավարժա հոգեբանական դաստիարակությունը լիարժեք կազմակերպելու համար։ Իրենք փոքրիկները թեև մի քանի օր է ինչ հաճախում են, արդեն լիովին ընտելացել են իրենց երկրորդ տան հետ, փորձում են հիշել, թե ինչպես է անցնում նախակրթական հագեցած օրը։ Ձեր մանկապարտեզը լավն է։ Հա, շատ լավն է։ Բռնում ենք ձերերում զուգերոքի մեկ ճաշարան։ Գնում ենք ճաշարանում։ Ընկերաններ մեզ բաները սովորացնեմ, տարերը սովորացնեմ։ Ասում է, որ օրինակ աշնան եղանակները, տարվա եղանակները կարունամ առաշնձում է։ Մանկապարտեզում խաղալիքներով խաղում։ Մեկ էլ սովորում ենք մենք։ Սովորում ենք թիվերը, մեկ էլ մենք սովորում ենք կենթանիները։ Մեկի սովորում ենք մենք եղանակները։ Նորակառույց մանկապարտեզի տնորենը փորձում է ոչինչ չմոռանալով պատմել նախակրթարանի պայմանների մասին, վերջում միևնույնն է ավելացնում է, սա դեռ ամենը չէ։
պայմանները շատ հագեցած են եւ զարգացած, ամեն ցանկացած հարմարություն, ցանկացած պահանջված անդրաժեշտ հարմարություն այստեղ մենք ունենք, խմբերը հագեցված են ամեն ինչով, խաղալիքներով, բազմազան զարգացնող խաղերով, գրքերով, խմբերում ունենք առանձին հատկացված տարածք, որը նախատեսված է ննջասենյակի համար, նաև առանձին խաղասենյակներ, ինչպես նաև առավելությունը մեր նախակրթարանի համեմատած մյուս նախակրթարանների հետ, մանկապարտեզների հետ, մեր խմբերը, սաները ճաշում են ճաշարանում, որը շատ մեծ առավելություն է, ունենք դահլիճ հատկացված մեր պարի, երգի, դասերի համար, եւ մեր սաները այստեղ պետք է ուսանեն ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն։ Տաշիր հիմնադրամի միջոցներով կառուցված մանկապարտեզը, կրում է վաստակաշատ մանկավար Ժամալիա Կարապետյանի անունը, ով արմատներով Իջևանից է։ Մանկապարտեզում իրենց առջև խնդիր են դրել, պետք է լավագույնս շարունակեն հազարավոր աշակերտներ կրթած ու դաստիարակած տիկին Ամալիայի գործը։ Մենք պետք է այնպես աշխատենք, որ մեր գործունեությունը համապատասխան լինի Ամալիա Կարապետյանի անվանը եւ նրա գործունեությանը, ինչպես նաեւ նրա մանկավարժական աշխատանքին։ Նախակրթարանը կոչվում է Ամալիա Կարապետյանի անվան նախակրթարան, որը եւ հանդիսանում է Կարապետյանների մայրը, քանի որ մայրը եւ Իջևանից է, Տավուշցե ծագումով Գանձաքար գյուղից է։ Հաշվի առնելով համայնքապետարանի միջոցների սղությունը, Կարապետյանների ընտանիքը 3.5 միլիոն դրամ էլ տրամադրել է մանկապարտեզի առաջիկա ծախսերը հոգալու համար։ Իհարկե հպարտություն է, հատկապես երբ այդ ներդրումներն արվում են նմանատիպ կազմակերպություններում, այսինքն նախակրթարաններում, իհարկե դա առավել է գնահատվում, քան ներդրումներ այլ բնագավառներում։ Կարապետյանների ընտանիքի 5 միլիոն դոլար ներդրմամբ մանկապարտեզաշինության ծրագիրը շարունակվում է Տաշիրից, Ստեփանավանից եւ Ալավերդուց հետո։ Իջևանի մանկապարտեզը 4-րդն է, որ արդեն հաջողությամբ գործում է, իսկ Սպիտակի մանկապարտեզի շինարարությունը կակտիվանագարնանը։ Այս ծրագիրը բարերարների ընտանիքի որդեգրած այն քաղաքականության հիմնակարն է, որով փաստում են ավելի լավ պետություն կառուցելու գործը պետք է սկսել կրթության ոլորտից ու հենց նախակրթարաններից։ Սարգիս Գոքորյան, Մայր Թադևոսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն։ Դե ինչ, սա Տաշիր բարեգործական հիմնադրամի 2019 թվականի գործունեության տեղեկագիրն էր, բարեկամներ, Կարապետյանների ընտանիքը սիրով ձեզ շնորհավորում է Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ և վստահեցնում, որ Լոռու մարզում և ամբողջ Հայաստանում ու Սփյուռքում շարունակելու են իրենց հայրենանվեր գործունեությունը։ Առողջ եղեք։